Ներկայացված բոլոր քաղաքական ուժերի հետ, Արցախի պաշտոնաթող նախագաների հետ, ինչպես նաև ժողովրդային հանդիպումներ ունեցանք Արցախի մեր հայրենակիցների հետ, Մարտունիում, Ասկերանում, Մարտակերտում և Ստեփանակերտում։ Նախ ուզում եմ միասին արձանագրենք, որ Արցախցին պինդ է, ամուր է, տեր է իր հայրենիքին։ Չնայած բազմաթիվ անորոշություններին ու դժվարություններին, Արցախցին ամուր կանգնած է իր հողի վրա, և նաև մեր այս երկու ամսվա պայքարը Արցախցուն նոր ուժ է տվել։ Մենք պատերազմից հետո բազմաթիվ անգամներ եղել էինք Արցախում, բայց այն, ինչ որ տեսանք երկու օր առաջ, մթնոլորտը ամբողջությամբ այլ էր։ Կարող ենք միասին փաստել, որ Արցախում ևս ձևավորված է դիմադրության օջախները, նորից եմ կրկնում, Արցախի ժողովուրդը տեր է իր հայրենիքին և երբեք ու որևէ պարագայում չի կարող ընդունել որևէ լուծում, երբ որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Եկեք ողջունենք մեր Արցախի քույրերին և եղբայրներին։ Երկրորդ արձանագրումը, սիրելի հայրենակիցներ, մենք հանդիպեցինք Արցախի խորհրդարանում ներկայացված բոլոր քաղաքական ուժերի հետ։ Պետք է փաստենք, որ ապրիլի 14-ին Արցախի խորհրդարանի հայտարարությունը, որտեղ հստակ ամրագրված էին այն բոլոր կարմիր գծերը, դա Արցախի ողջ քաղաքական դաշտի դիրքորոշումն է։ Արցախի բոլոր քաղաքական ուժերը, անկախ իրենց տեղից, դիրքից, քաղաքական նույնիսկ անձնական տարաձայնություններից, այս հարցում միասնական են և միանշանակ դիրքորոշմամբ, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Եվ հնչեցված այն տեսակետները երբեմն, որ Արցախում կա այլ դիրքորոշում, ես պատասխանատու կերպով հայտարարում եմ այն, ինչ որ փոխանցել են մեզ։ Արցախում Նիկոլի և Ալիևի հայաթափման օրակարգը կիսող և սպասարկող չկա ու չի լինելու։ Սիրելի հայրենակիցներ, մենք մեկ անգամ ևս Արցախում արձանագրեցինք, որ Հայաստան-Արցախ միջպետական հարաբերությունները խալխլված են, և այդ ամեն ինչը կառուցված է երկու մարդու վրա, Արցախի նախագահի և Հայաստանի վարչապետի աթոռին կառչած այդ ազնվորության։ Արդեն երկու տարի է Հայաստանի և Արցախի անվտանգության խորհուրդները համատեղ նիստ չեն գումարում։ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարները պաշտոնական հանդիպումներ չեն ունենում։ Հայաստանի և Արցախի միջխորհրդարանական հանձնաժողովները նիստ չեն գումարում։ Սա այն է, ինչ շարունակ բարձրաձայնում էին, որ Հայաստանի իշխանությունները իրենց ձեռքերը լվանում են Արցախից։ Մենք դա թույլ չենք տալու։ Սիրելի հայրենակիցներ, տեղեկացնեմ նաև, որ մենք Արցախի մեր գործընկերների հետ պայմանավորվել ենք, որ առաջկայում
դիմադրության շարժման համակարգող խորհուրդներ կձևավորվեն նաև Արցախում։ Եվ այն, ինչ որ այստեղից հայտարարել էին, որ դիմադրության շարժումը պետք է լինի համահայկական, օջախները պետք է ձևավորվեն Արցախում, Սփյուռքում և ամբողջ Հայաստանում, դա մոտ ապագայում դառնալու է իրականություն։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ անդրադառնալ նաև այսօր տեղի ունեցած, Բաքվում տեղի ունեցած Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի և Ադրբեջանի արտգործ նախարարի հանդիպմանը, որի ժամանակ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Բայրամովը արել է հետևյալ հայտարարությունը։ Խնդրում եմ ուշադրություն։ Բայրամովը հայտարարել է, որ պատերազմից հետո Ալիևը իր մեջ ունեցավ խիզախություն և Հայաստանին առաջարկեց հետևյալ քայլերը. Կնքել և պատրաստել խաղաղության ու հաշտության պայմանագիր և այդ ուղղությամբ ձևակերպել է իրենց սկզբունքներն ու առաջնահերթությունները, որոնք ներկայացվել է Հայաստանի իշխանություններին, ինչպես նաև առաջարկվել է կոմունիկացիաների ապաշտորջափակման սկզբունքներ և առաջարկություններ։ Եվ ըստ Բայրամովի, իրենք Հայաստանին առաջարկել են խաղաղության հասնելու օրակարգ և հաշտության պայմանագիր։ Խնդրում եմ ուշադրություն, սա հիմնականում այն տեքստերն է, որը մեկ տարի շարունակ Նիկոլ Փաշինյանը հրամցնում է մեր ժողովրդին։ Այսօր, այս հրապարակից, ի պատասխան այսօր Ադրբեջանում հնչեցված հայտարարության մենք հստակ ասում ենք, որ իրենց առաջարկած կետերը, իրենց առաջարկած խաղաղության հասնելու ձգտումը, դա խաղաղության օրակարգ չէ, դա Հայաստանին նոր կապիտուլացիա պարտադրելու օրակարգ է, որը մեր ժողովրդի կողմից անընդունելի է։ Ադրբեջանի հայտարարված հաշտության պայմանագիրը և խաղաղության հասնելու սկզբունքները չեն կարող երբեք տարածաշրջանում բերել խաղաղության, չհարգելով Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Առանց այդ իրավունքի հռչակման, առանց Արցախի անկախ կարգավիճակի, ցանկացած լուծում տարածաշրջանում բերելու է անկայունություն, ցանկացած լուծում բերելու է հայաթափման Արցախում և ցեղասպանություն։ Դա Ալիևի օրակարգն է, որը սպասարկում է Նիկոլը։ Դա Ալիևի օրակարգն է, ով միջազգային հանրությանը ներկայացնում է իբրև խաղաղության օրակարգ, և խաղաղության այդ կետի տակ փորձում են տանել Արցախի էթնիկ զբտման, հայաթափման, և այդ օրակարգը փորձում է սպասարկել նաև Նիկոլը։ Ուստի հայտարարում ենք, որ Ադրբեջանի իշխանությունների և Նիկոլի միջև ձեռք բերված ցանկացած պայմանավորվածություն անընդունելի է հայ ժողովրդի կողմից և առոչիչ։ Սիրելի հայրենակիցներ, հատուկ ուզում եմ կրկին շեշտել, մենք ձգտում ենք խաղաղության, մենք ուզում ենք այդ խաղաղությունը, բայց այդ խաղաղությունը չպետք է լինի հայ ժողովրդի հայրենազրկման և Արցախի հայաթափման գնով, որովհետև դա խաղաղություն չէ, դա խաղաղության քողի տակ նոր ցեղասպանություն է, հայրենազրկում և կապիտուլացիա։ Հայաստանն ու Արցախը երբեք դա չեն ընդունելու, և դա թող իմանա ամբողջ աշխարհը, միջազգային հանրությունը, Ադրբեջանը, Նիկոլը և բոլորը։
Սիրել է այն հեքստեր։ Ուզում եմ անդրադառնալ նաև վերջին օրերին հիմնական հարցերից մեկին։ Լաչինի, Բերձորի ճանապարհին եւ այս շատ կարևոր խնդրին։ Մենք Արցախում նաև մեր բոլոր հանդիպումների ժամանակ բարձրաձայնել ենք նաև այս խնդիրը։ Տեսեք, հայտնի է, որ նոյեմբերի 9-ի աղետալի փաստաթղթով կա այլընտրանքային ճանապարհի հարց։ Գորիս, Երևան, Գորիս, Ստեփանակերտ ճանապարհի մասին են խոսքը։ Այս օրերին արդեն Ադրբեջանը շատ արագ տեմպերով այս պահին իր տիրապետության տակ գտնվող հատվածում այդ ճանապարհի շինարարությունը իրականացնում է։ Ստեղ կան բազմաթիվ խորը մտահոգություններ, որոնք ես այս պահին փորձեմ կարճ հնչեցնել։ Այդ ճանապարհի գործարկման դեպքում ինչ են լինելու հայկական գյուղերի ճակատագիրը, աղավնոն, սոսը եւ այլ բնակավայրեր։ Այդ ճանապարհի գործակման դեպքում մեր կոմունիկացիաները, գազ, էլեկտրաէներգիա, կապ մնալու են Ադրբեջանի տիրապետության տակ, որը բերելու է նոր խնդիրների։ Կան անվտանգության հարցեր։ Գոյություն ունի նաև շատ մեծ պրոբլեմ։ Այս չարիքը կրկին թշնամու զորքերը մոտեցնելու է Հայաստանի սահմանին։ Մենք տեղ գյուղի հատվածում, այսինքն Սյունիքի այդ ողջ հատվածում ունենալու ենք նոր սահման։ Սրանք լուրջ աղետալի խնդիրներ են, որ լինելու են շարժման օրակարգում։ Մենք մանրամասն ուսումնասիրություններ ենք անելու, այս խնդիրները բարձրաձայնելու ենք, հաջորդ հանրահավաքին ավելի մանրակրկիտ կխոսենք այս հարցերի եւ խնդիրների վերաբերյալ։ Այս հարցը բարձրացրել ենք նաեւ Արցախում։ Կա նաեւ շատ կարևոր խնդիր։ Երբ որ մեջ են բերում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այդ աղետալ եւ չարիքի փաստաթուղթը, նոյեմբերի 9-ի այդ փաստաթղթի կետերը, շատ կետեր Ադրբեջանը չի իրականացրել։ Կոնկրետ գերիների վերադարձի հարցը։ Այս պարագայում ինչի պետք է Հայաստանը շտապի, հավելյալ ջանք գործադրի ու կատարի եվս այդ պայմանագրի համար, պայմանագրի մեջ տեղ գտած մեր համար աղետալի կետը։ Եթե Ադրբեջանը հավատարիմ չի այդ փաստաթղթի կետերին, ինչի պետք է Հայաստանը կզած պարտաճանաչ կերպով կատարի այդ փաստաթղթի պայմանները։ Նրա համար, որտեղ Հայաստանում չկա իշխանություն, կա պետական դավաճանների խունտա, որը կտոր երկիրը փորձում է հանձնել թշնամուն։ Երբ որ նոյեմբերի 9-ից հետո կոկորդները սպատրում էին, ասում էինք, այս չարիկը պետքա գնա, այսի նոր աղետա բերելու մեր երկրին, այսի նոր փորձանքա բերելու, դեռ կային մարդիկ, որ այս սրիկաներին հավատում էին, կային մարդիկ, ովքեր պաշտպանում էին, ու դեռ կան մարդիկ, ովքեր պաշտպանում են։ Արա ոնց եք պատասխան տալու այս ամեն ինչի համար, դուք խեքիսում ես դավաճանությունը, ոնց եք պատասխան տալու ձեր երեխեքին, ձեր թոռներին, ձեր ծնողներին, այս զովաս տղերքին, շիրիմներին։ Արա այսի տականքա, հանձնում ա երկիրը, ուշքի եկեք, ով Նիկոլա պաշտպանում, ով Նիկոլի օրակարգն ա սպասարկում, ինքը կիսում ա այս դավաճանությունը, ու սա ով ոնց ուզում ա թող հասկանա։ Ժորդ, անկեղծ երբեմն մարդու սիրտա պայթում, երբ որ տեսնում ես Արցախը։ Այսօր ինձ մի 96 տարեկան կինը զանգե, բաներ ասա չեմ կարա ասա։ Այսինքն երբ որ տեսնում ես Արցախում պատանուն, ուսանողին, որդի թոր կործրած ծնողը հանդիպե Արցախում, ասում ես, իմ երեխեքին մատաղ եմ արել հանուն հայրենիքի,
Ես ով ես հայրենիքը հազնի, ով ես երկիր ես ճանապարով տանի, ինչ ա պատասխան տալու։ Ժողովուրդ նոյեմբերի 9-ը ճակատագիր չի, նոյեմբերի 9-ը դատավճիռ չի։ Ժողովուրդ, եթե այս երկիրը նորմալ իշխանություն ունենա, հնարավոր է այս վիճակից դուրս գալ։ Ես չեմ ասում, մենք կախարդական փայտիկ ունենք, բայց մենք ունենք կամք, ունենք վճռականություն, ունենք փորձառություն։ Մենք պատրաստ ենք միասին տեր կանգնենք մեր երկրին։ Այս դավաճաններին պետք է ուղարկենք գրողի ծոցը, պետք է ինքնակազմակերպենք, պետք է ուժեղանանք, հզորանանք, ու ոչ մեկ թող ոտատակ չընկնի, գնալու ենք մինչև վերջ ու հասնելու ենք մեր նպատակին։ Միություն, պայքար, հաղթանակ։ Ժողովուրդ ջան, այլ բան կասելու, բայց երթանենք, նոր կանք շարունակենք երևի։ Այո, այո։ Պատրաստ եք։ Այո։ Պինդ եք։ Այո։ Մի հատ բրուստերը բարձր։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Georgia